Բարև ձեզ։ Հավանաբար ձեզանից ոմանք իշեն մեզ անցած եթերաշրջանի Արնոլդ Արոնյան թիմից, որտեղ մենք պարզում ենք, թե որն է ավելի էֆեկտիվ՝ կոպիտ ֆիզիկական ուժը, թե ինտելեկտը։ Եվ ելնելով նրանից, թե ովքեր են կանգնած բեմ արտակին, դուք արդեն հասկացաք, որ կոպիտ ֆիզիկական ուժը ավելի էֆեկտիվ է։ Մոռանանք անցյալը, քանի որ մենք այս եթերաշրջանում ներկայանալու ենք Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտում։ Դե ինձ սկսեցի։ Մենք ապագա ֆիզկուլտուրայի ուսուցիչներ ենք և մեզ սիրելու են բոլորը, քանի որ չկա այնպիսի մարդ, ով չի սիրել ֆիզկուլտուրա առարկան։ Բոլորս էլ սիրել ենք բասկետբոլ, որովհետև խաղում ենք ֆուտբոլ։ Սիրում ենք նայենք դրան ծակից, թե ինչպես են աղջիկները փոխվում հանդերձարանում։ Տղեկ, հլնայի գայա արզում են անել ապոխպում։ Սա այդոն է, իսկ սա Հովոն է, նա շատ ահարկու մարդ է, նրա մեկ հայացքից մարդ կարող է տեղում ծերանալ։ Բալիկ ջան, արի գնդակըտ վերցրու, բալիկ ջան, ապեր, աղպերս, ձյաձ, Հոպար, պապի ջան, պապի ջան, արի գնդակըտ վերցրու, արի մի վախեցի, ուտամ մրրութըտ։ Եվ մենք պատկերացրել ենք այսպիսի իրավիճակներ, եթե հայտնի հեքիաթների գլխավոր հերոսները լինեն սպորտսմեններ, ինչ ընթացք ունենար այդ հեքիաթները։ Պապն ու շախկամը, պապը դուրս է գալի շախկամ ցանելու։ Շախկամը մեծանում է, ժամանակն է գալի շախկամը քաշելու։ Պապը բռնում է շախկամից, միանգամից քաշում և հանում է։ Հեքիաթն ավարտվեց։ Լավ, տղեք, մի ջրի կացեք, մենք առաջնայինը պիտի բարձրացնենք մեր հայկական ազգային սպորտաձևը։ Ճիշտ ասում, սպորտաձև, որով զբաղվել են մեր պապերը, սպորտաձև, որի շնորհիվ որ մեր ազգը կա ու դեռ բազմանում է, ու դա հարգելիներս, մեր հայկական, մեր ավանդական կողն է։ Չէ, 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 ժողովուրդ ջան, այս ձեր մտածած կողը չի, որ պատգամավորները անում են մեր բյուջեի հետ։ Ոչ էլ են կողնա, որ Ֆինլանդիայի հավաքական արեց ազգային հավաքականի դարպասին երկու անգամ։ Սա ազնվաբարո կողը, արդար կողը, բարի կողը, հայկը բելին արած կողը, նետով էլի։ Լավ, ժողովուրդ ջան, եկեք ձեր ուղեղը շատ չծանրացնեմ, ավել լավա ցույց տանք։ Նշեն, որ կողում պարը շատ կարևոր է, եթե դու լավ մարդն չես, բայց շատ վատ պարես, դու հնարավոր է պարտվես։ Իդեպ, կողի ազգային հավաքականի պարի բեմադրողն է Սոֆի Դևոյանը։ Ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի մեր կողը դարձնենք օլիմպիական սպորտաձև։ Եվ դրա համար յուրաքանչյուր հայ տղամարդ պետք է ծառտ ընկի, տուն կառուցի, որդի ունենա։ Ձեզ հետ էր Արնոլդը։